Ուներ ավելի խոր արմատներ եւ այդ քաղաքի կառուցման տեղի ունեցավ Թուրքիայում հայտնի հենց Օգյուս Սամաստը ինքը խոստովանեց անցած տարի նույնպես այս օրը արդեն ավանդություն է։ Ապա մենք որևէ մեկս երաշխավորած չենք։ Թուրքիայի դատարանը կայացրեց վճիռ։ Մենք հայ ենք, մենք Հրանտ ենք, կարգախոսներով ուղղված Հրանտ Դինքի հիշատակին։ Եվ կարծում եմ, որ երեկ հայտարարել էր դատարանում մարդասպանը, ինքը ենթարկվել է Թուրքիայում հակահայկական քարոզչությանը եւ ինքը եղել է Թուրքիայում հակահայկական քարոզչության զոհը։ Սրանից լավ պատասխան ակնկալել մենք չենք կարող, սակայն մենք ակնկալում ենք, որ թուրքական դատարանը կտա ամենակարևոր հարցին պատասխան։ Ով էր վերջի վերջո Հրանտ Դինքի սպանությանը դրդողը, ով էր կազմակերպիչը, ով էր նախաձեռնողը։ Պետության կողմից իրականացված այդ ոճրագործությունը բարդվեց մի անձնավորության ուսերին, որը միայնակ պիտի կրի սեփական կառավարության իրականացրած ոճրագործությունը։ Եւ նման պայմաններում փաստացիորեն թուրքական կառավարությունը դեռ շարունակում է իր պապերի Օսմանյան կայսրության իրականացրած քաղաքականությունը այսօր նույնությամբ։